Բարև ձեզ, 25 օրից կունենանք նոր խորհրդարան։ Ապրիլ-մայիս ամիսների զարգացումներից անցել է 6 ամիս, սակայն չեն դադարում վեճերը, թե տեղի ունեցածը հեղափոխություն էր, թե սովորական իշխանապողություն։ Եվ դա նորմալ է, եւ հատուկ չէ միայն Հայաստանին։ Նմանատիպ բանավեճեր տեղի ունեցել թե 250 տարի առաջ ֆրանսիական մեծ հեղափոխությունից հետո, եւ թե վերջին տասնամյակում տեղի ունեցած նմանատիպ իրադարձություններից ժամանակ, օրինակ Վրաստանում եւ Ուկրաինայում։ Կրկնվենք, դա նորմալ է։ Աննորմալ է, երբ քաղաքական լուսանցքում հայտնված ուժը քաղաքական դիսկուրսի փոխարեն զբաղված է քաղաքական ֆենտեզի ժանրի զարգացմամբ։ Քաղաքական ֆենտեզի ասելով նկատի չունենք պոպուլիստական ծրագրերով եւ ճառերով հանդես եկողներին։ Քաղաքական ֆենտեզի ասելով նկատի ունենք ուժերի, որոնք առաջ են քաշում անհավատալի սցենարներ։ Օրինակ, պահանջում են, որ Հայաստանը սկսի գործընթաց, պահանջելու արևմտյան Հայաստանը կամ գոնե Ջավախքը։ Այդպիսի գործիչները ներկապայմաններում, չդավաճանելով նախընտրելի ժանրին, հիմա էլ զբաղված են ֆենտեզիի կանոններին համապատասխան բացատրել ներկա գործընթացները։ Այս առումով ինչ խոսք, բոլորին ֆորա կտա երկիր ծիրանիի առաջնորդ Զարուհի Փոստանջյանը։ Եթե Հայաստանն ունենար զարգացած կինոարտադրություն, ապա Տիկին Փոստանջյանը կլիներ հաջողված սցենարիստ։ Սյուժեի կառուցման առումով նա չունի մրցակիցներ քաղաքական դաշտում, եւ միակ արժանի մրցակիցը Դիաննա Գրիգորյանն է։ Անշուշտ նոր գլուխգործոցներ երկնելու համար մեծ լիցք հանդիսացան Հանրապետության հրապարակի հարթակ ներխուժելը եւ ապա շնորհքով հեռացնելը ու Երևանի ավականու ընտրությունների արդյունքները։ Սրանք սառը ցնցուղի էֆեկտ ունեցան Փոստանջյանի համար։ Ինչպես հայտնի է, անձնական պարտությունները պարարտող են ստեղծում գրական մոնումենտալ գործեր ստեղծելու համար։ Հեղափոխություն, թե անձերի տեղափոխություն թեզը մի լավ շրջանառելուց հետո նա այժմ էլ աշխատում է այլ ավելի լուրջ սցենարի վրա։ Այն է, ինչ տեղի ունեցավ Սերժ Սարգսյանի եւ Միքայել Մինասյանի սցենարով։ Այդ նրանք են նախաձեռնել եւ հովանավորել բոլոր փոփոխությունները, եւ այժմ էլ շարունակում են հովանավորել Նիկոլ Փաշինյանին։ Բայց քանի որ մեծ գործերը պետք է ունենան անկանխատեսելի ավարտ, Տիկին Փոստանջյանը սփոյլեր է անում եւ ասում. «Աները եւ Փեսան որոշել են վերադառնալ իշխանության Փաշինյանի միջոցով»։ Սույն սցենարի արկայության մասին Փոստանջյանը բարձրաձայնեց վերջին մեկ շաբաթվա ընթացքում մեկ տասնյակից ավել տված հարցազրույցներում։ Դիտենք հատված դրանցից մեկից։ Այո, եղել է տեղափոխություն, եղել են պայմանավորվածություններ։ Այո, պայմանավորվածության արտացոլումը նաև հենց իր հայտարարությունն էր Սերժ Սարգսյանի, որ Նիկոլը ճիշտ է ինքը սխալվել է։ Այո, եղել է պայմանավորվածություն։ Ինչ հիմք ունի ընդհանրելու, որ պայմանավորվածություններ են եղել իշխանությունը փոխանցելու։ Ինչն է ցույց տալիս հիմք նման կերպ մտածելու։ Երբ նշանակումները կատարվում են Սերժ Սարգսյանի կողմից, ապա դա այլ կարծիք չի կարող լինել։ Ինչո՞ւ ես ասում, որ Սերժ Սարգսյանի կողմից են կատարվում նշանակումները։ Հիմա տեսեք, բազմաթիվ բողոքի ակցիաներ են եղել։ Ցանկություն է եղել իրականացնելու հեղափոխություն։ Շանթ Հարությունյանը, ով բավականին ամեղ գործողություն փորձեց կատարել, արժեքների հեղափոխություն, եւ որևիցե կերպ ոչ մի բռնություն չէր ցանկանում նա իրականացնել, նույն այդ Օսիպյանը իրեն ուղեկցում էր, եւ Շանթը մինչեւ հիմա գտնվում է բանտախացում։ Նրա հետ դատապարտվեցին այլ անձինք նույնպես հանիրավի եւ գտնվեցին բանտախացում։ Մյուս դեպքում մարդը գալիս է, ասում է, փակում եմ Ֆրանսիայի հրապարակը, գնում է ռադիոտուն կամ այլ գործողություններ է իրականացնում եւ իրեն ներվում է դա։ Թույլ է տրվում, որպեսի փակեն այդ քաղաքական գործիչները նույնպես մարդիկ են, արյունից եւ մարմնից կազմված, եւ նրանք նույնպես իրավունք ունեն սխալվելու, բայց իրավունք չունեն սխալվելուց հետո ոչ միայն չընդունել սխալը, այլ այն զարգացնել եւ նոր հորիզոններ նվաճել այդ հարթությունում։ Մարտին եւ ապրիլի սկզբին շատերը չէին հավատում գործընթացին, բայց ի տարբերություն Փոստանջյանի կարողացան իրենց մեջ ուժ գտնել, ընդունել սխալը եւ օժանդակել համազգային գործընթացին։ Բայց ինչպես երևում է, Տիկին Փոստանջյանը չունի այդ ուժը։ Ցանկացած գործողության հիմքում պետք է լինի մոտիվ։
Եվ որն էր Սերժ Սարգսյանի մոտիվը? Առաջադրվել, 6 օր պաշտոնավարել և հրաժարական տալ, ամեն ինչ նախապատրաստել սեփական փառավոր գահակալության համար, բայց տալ Նիկոլ Փաշինյանին? Սերժ Սարգսյանին կարելի է մեղադրել շատ մեղքերի մեջ, բայց ոչ մազոխիզմի. Չէ, որ եթե կար սցենար, ապա ավելի տրամաբանական կլիներ օգտագործել Կարեն Կարապետյանին և առանց վերջինիս գիտության, առաջադրել նրան և հասնել նրա պաշտոնանկությանը շարժման միջոցով. Իհարկե, Զարուհի Փոստանջանի վարկածով Միքայել Մինասյանն է շահագրգռված, որ հայրը պաշտոնանկարվի և աշխարհով մեկ հայտարակ լինի, իբրև պետական միջոցները յուրացրած անց։ Նույն վարկածով Սերժ Սարգսյանն է շահագրգռված, որ մի եղբայրը լինի փախուստի մեջ, իսկ մյուսի որդիները կամ կալանքի տակ, կամ հետախուզման։ Սերժ Սարգսյանն է շահագրգռված, որ Սաշիկի 30 միլիոն դոլարի պատմությունը դառնա հասարակության սեփականություն։ Իսկապես մազոխիզմի բարձրագույն դրսևորում է Սարգսյանի կողմից այդքան բան անել Փաշինյանի համար, բայց դիմացը մի հատ լավ տուն չպահանջել։ Բայց թերևս, ըստ Փոստանջանի դրամաբանության, դա նույնպես ունի բացատրություն։ Սարգսյանը տեղափոխվել է Մինասյանի տուն, որ երեկոները միասին Բուխարու շուրջ մտածեն, թե ինչպես կարող են էլ ավելի աջակցեն Փաշինյանին։ Ինչ վերաբերում է Շանթ Հարությունյանի և Նիկոլ Փաշինյանի սկսած շարժումների միջև համեմատականներին, Շանթ Հարությունյանը 7 հոգով դուրս եկավ Մաշտոցի պողոտա, փայտերով զինված։ Նիկոլ Փաշինյանը Ֆրանսիայի հրապարակ մտավ 5000 հոգով, ձեռքերը վերպարզած։ Ի տարբերություն Հարությունյանի, Փաշինյանը չպնդեց, որ շարժումը ուղված է գերտերություններից մեկի դեմ։ Եվ այո, նախկին բոլոր շարժումներն իրենց դերն ունեցան, որ գործող ռեժիմը թուլանա և չկարողանա արյան մեջ խեղդել այս նոր շարժումը։ Դիմեցինք մեր համակարգացիներին պարզելու, իրենք համակարծիք են Փոստանջանի հետ, իսկապես Սարգսյանը և նրա փեսան աջակցում են Փաշինյանին։ Զարուհի Փոստանջանը ասում է, որ Նիկոլ Փաշինյանը, Սերժ Սարգսյանը և նրա փեսան համագործակցում են և վերջինները սատարում են Փաշինյանին։ Նման բան ձեր կարծիքով հնարավոր է։ Երբեք։ Ինչպես կարող է Սերժ Սարգսյանի հետ Նիկոլ Փաշինյանը համագործակցի։ Ես չեմ հավատում դրան։ Զարուհին ստում է։ Ինձ թվում է, այո, այո։ Չնայած ես Զարուհին հավանում եմ, բայց երբեմն արտառոց մտքեր է արտահայտում։ Ոչ, ես չեմ հավատում, նման բան կյանքում չի լինի, երբեք Փաշինյանը Սերժ Սարգսյանի հետ չի համագործակցի կյանքում, ասողը գլուխը պատին ա տվե, Զարուհի Փոստանջանի հերթական ֆոկուսներն ա, որի համար ժողովուրդը իրան արդար իրա տեղը նստեցրեց։ Նիկոլ Փաշինյանին նրանցից հեռու պահ էլի, այնի նորմալ մարդ ա, այդքան բան, իսկ Զարուհին էլ իրա կարծիքը բավարարի բոլորը չեն ընդունում։ Որ է։ Չէ, չհավատակ, ես որ չեմ հավատում, չէ, հնարավոր չի։ Ոչ, հնարավոր չի, տենց բանը սիխալ է։ Բայց Զարուհին արդեն մի քիչ շատ է բամբասում, մամուտ է էլի, հարգում է իրան, բայց հիմա արդեն իրան կորցրել է։ Չեմ հավատում, դա սովոր է նման տիպի բաներում սրվում։ Ոչ, հնարավոր չի։ Չկա տենց բան, չկա։ Ինչ եմ հավատում։ Ինչի՞ հնարավոր է։ Հնարավոր է, խիչ։ Ձեր կարծիքով։ Ամեն ինչ էլ հնարավոր, ոչ մեկին էլ վստահ էլ պետք չի։ Մի գուցե, կամ ինչ-որ մտկերից մի գուցե այդպեսի բաներ ա խոսում, ոչ չէ։ Ինքս սխալ ասում, տես բան չկա։ Ամփոփենք, Սերժ Սարգսյանը երկար ժամանակ հաջողում էր, որովհետև կարողանում էր համոզել, որ ամեն ինչ ընթանում է իր սցենարով։ Նա կարողանում էր վստահեցնել շատերին, որ ինքն է հովանավորում բոլորին։ Բայց ապրիլ-մայիսին այդ միֆը կոտրվեց, և այժմ Սերժ Սարգսյան ինքը կարիք ունի հովանավորի, որպեսի փրկի սեփական անձը և հարազատներին քրեական պատասխանատվությունից։ Իհարկե, Զարուհի Փոստանջանի սցենարները լավն են, բայց հայ հասարակությունը սպառել է դրանց նկատմամբ հետաքրքրությունը։ Տիկին Փոստանջանը ճիշտ կանի փնտրի նոր շուկաներ իր ապրանքը սպառելու համար։ Դիցուկ Բոլիվուդի հետ հուշագիրը կարող է դիտարկվել իբրև առաջին քայլ։ Հաջողություն։